Ուշադրություն։ Այժմ ես ձեզ կցուցադրեմ այն կադրերը, որոնք դուրս են հանվել Warren ամուսինների արխիվից։ Տեսանյութում երևում է այն ամենը, ինչը ֆիքսել է Perron-ների առանձնատանը տեղադրված գաղտնի տեսախցիկը։ Ողջույն։ Սարսափ ժանրի սիրահարներին միանշանակ հայտնի է անեծքը ֆիլմը։ Այն նույնիսկ հայտնի է այն մարդկանց, ովքեր չեն դիտում սարսափ ֆիլմեր, քանի որ ֆիլմի վարկանիշը այնքան մեծ է, որ այն ներկայիս ամենահայտնի սարսափ ֆիլմերից մեկն է։ Երբ ռեժիսոր Ջեյմս Վանը սկսեց նկարահանել պարանորմալ երևույթների ուսումնասիրությամբ զբաղվող հայտնի ամուսիններ Էդ և Լորեյն Ուորենների պատմությունները, անեծքը ֆիլմը դարձավ այդ գործունեության արդյունքում ստեղծված առաջին ֆիլմը։ Ֆիլմը պատմում է մի սարսափելի առանձնատան մասին, որտեղ 1970-ական թվականներին տեղափոխվել էր Perron-ների ընտանիքը։ Ֆիլմի սցենարի համար հիմք են ծառայել Warren ամուսինների ուսումնասիրությունները և նաև հենց Perron-ների ընտանիքի անդամներից մեկի, Անդրեա Perron-ի կողմից գրված «Խավարի տունը» գիրքը, որտեղ նա պատմում է իրենց հետ կատարված իրադարձությունները։ Անդրեա Perron-ի գրքում ներկայացված պատմությունները այնքան սարսափելի էին, որ Warner Brothers ընկերությունը որոշում է կայացնում մեղմել այն, ինչի արդյունքում ֆիլմի սցենարը մինչև վերջնական տեսքին հասցվելը գրվում է ուղիղ 7 անգամ։ Սակայն նույնիսկ այդ դեպքում անեծքը ֆիլմը չի կորցրել իր սարսափազդու լինելու փաստը։ Ֆիլմը դիտելուց հետո հասկանալի է դառնում, որ Perron-ների ընտանիքը իսկապես անցել է դժոխքի միջով։ Ամեն ինչ սկսվեց 1971 թվականին, երբ Roger և Carolyn Perron-ները գնեցին նոր առանձնատուն Rhode Island-ի Harrisville քաղաքում։ Առանձնատան գինը շատ ցածր էր, քանի որ այն չափազանց հին էր և չխնամված։ Այն կառուցվել էր դեռ հեռավոր 1680-ական թվականներին և փոխանցվել սերնդե սերունդ։ Ֆինանսական խնդիրների պատճառով Perron-ները պետք է տեղափոխվեին, ուստի վաճառքի հանված այդ տունը գնելը շատ նպատակահարմար էր նրանց համար, սակայն այդ ժամանակ նրանք չգիտեին, որ նոր առանձնատունը նրանց համար հենց առաջին օրվանից դառնալու է իսկական մղձավանջ։ Երբ հետագա հարցազրույցներից մեկի ժամանակ Անդրեա Perron-ին հարցնում են, թե այդ տուն տեղափոխվելուց հետո որ պահից սկսած են նրանք զգացել տարօրինակ երևույթներ, նա պատասխանում է, որ ամեն ինչ սկսվեց հենց առաջին օրվանից։ Ամեն ինչ սկսվեց այսպես. Harrisville-ում գտնվող նոր առանձնատուն տեղափոխվելուց հետո Perron-ները սկսում են իրենց հետ բերված իրերը տանել ներս։ Roger Perron-ը արկղերից մեկը տալիս է աղջկան Անդրեային և ասում, որ ներս տանի։ Աղջիկային պետք է տաներ խոհանոց, ուր հասնելու համար պետք է անցներ երկար միջանցքով։ Արկղը տանելիս Անդրեան միջանցքի անկյունում տեսնում է մի անծանոթ տղամարդու, ով լուր կանգնած նայում էր նրան։ Աղջիկը մտածում է, որ նա հավանաբար առանձնատան սեփականատերերից է կամ գնման հետ կապված հարցերով զբաղվող ինչ-որ մեկը։ Անդրեան բարևում է այդ մարդուն և առաջ անցնում, սակայն տղամարդը ոչինչ չի պատասխանում նրան։ Խոհանոց հասնելուց հետո աղջիկը հարցնում է մորը, Carolyn Perron-ին, թե ով է միջանցքում կանգնած մարդը, սակայն մայրը պատասխանում է, որ տանը, բացի իրենցից, ոչ ոք չկա։ Ռոպեներ անց խոհանոց են գալիս Perron-ների մյուս 4 երեխաները՝ Նենսին, Քրիստինան, Սինդին և Էյփրիլը։ Նրանք նույնպես իրենց մորը հարցնում են, թե ով է միջանցքում կանգնած մարդը։ Դրանից հետո մայրը գնում է միջանցք, այնուհետև հյուրասենյակ, իսկ աղջիկները նրա ետևից։ Այդ ժամանակ պարզվում է, որ և միջանցքում, և հյուրասենյակում ոչ ոք չկա։ Carolyn Perron-ը երեխաներին ասում է, որ հավանաբար նրանց դատվացել է, քանի որ դեռ չեն ընտել ասել նոր տանը, սակայն այս ամենը դեռ ոչինչ էր նրա հանդեպ, ինչը կատարվելու էր հետագայում։ Նոր առանձնատանը անցկացրած առաջին գիշերը Անդրեա Perron-ը չի կարողանում քնել տարօրինակ ձայների պատճառով։ Դրանք դռան ճռոցի և ոտնաթաթերի ձայներ էին։ Շուտով նրա սենյակ է գալիս նրա կրտսեր քույրերից մեկը ու ասում, որ վախենում է մենակ մնալ իր սենյակում և խնդրում գիշերը անցկացնել քրոջ մոտ։
Ամիսներ շարունակ երեխաները ապրում են վախի մթնոլորտում, ամեն գիշեր լսելով անհասկանալի տարօրինակ ձայներ։ Երեխաների ծնողները, Ռոջեր և Քերոլին Փերոնները, այդքան էլ լուրջ չեն վերաբերվում երեխաների ասասներին, քանի որ մտածում են, որ նրանք դեռ չեն ընտելացել նոր տանը և չեն հարմարվում։ Սակայն ամեն ինչ փոխվում է այն ժամանակ, երբ Քերոլին Փերոնը նույնպես սկսում է գիշերով տարօրինակ ձայներ լսել։ Նրան երբեմն նույնիսկ թվում է, թե ինչ-որ անտեսանելի մեկը դիպչում է իր մարմնին։ Երբեմն պատահում էր այնպես, որ գիշերվա ընթացքում երեխաները զգում էին, որ ինչ-որ մեկը քաշում է նրանց ոտքից։ Այս ամենից հետո Քերոլին Փերոնը որոշակի լրջություն է տալիս իր երեխաների պատմասներին։ Նա որոշում է ուսումնասիրել իրենց գնած առանձնատան պատմությունը։ Չնայած նրան, որ դա այդքան էլ հեշտ չի լինում, սակայն մի քանի ամսվա ընթացքում նա կարողանում է որոշակի տեղեկություններ հավաքել այդ առանձնատան մասին, սակայն այդ ամենը սարսափեցնում է նրան։ Պարզվում է, որ առանձնատանը 1700-ական թվականներին մի կին է ինքնասպան եղել, իսկ 19-րդ դարի սկզբին այդ տանը ապրել է Շարման անունով մի կին, ով ունեցել է 4 երեխա, որոնցից 3-ը անհասկանալի հանգամանքներում մահացել են այդ տանը։ Վարկածներ կան, որ երեխաների սպանության հետ կապ ունի հենց նրանց մայրը, սակայն բավարար ապացույցներ չլինելու արդյունքում մահացած երեխաների մոր վրա որևէ գործ չի հարուցվել։ Այդ կնոջ Շարմանի կերպարը նույնպես կա անեծքը ֆիլմում։ Մոտ 2 տարի այս տարօրինակությունների հետ ապրելով, Փերոնների ընտանիքը մեծ կարևորություն չի տալիս կատարվելիքին, մինչ այն պահը, երբ Քերոլին Փերոնը սկսում է գիշերները խոսել քնի մեջ, արտասանել ինչ-որ անհասկանալի բառեր, անել գործողություններ, որոնց մասին չի կարողանում հիշել։ Այս ամենից հետո Փերոնների ընտանիքի հետ կատարվող տարօրինակություններն ուսումնասիրելու նպատակով Հարիսվիլեն ժամանում Էդ և Լորեյն Ուորենները, դա 1973 թվականին էր։ Մի քանի ամիս շարունակ ուսումնասիրություններ կատարելու արդյունքում Էդ և Լորեյն Ուորենները ընտանիքին խորհուրդ են տալիս տեղափոխվել այլ տուն, սակայն նրանք չեն կարողանում դա անել ֆինանսական լուրջ խնդիրներ ունենալու պատճառով։ Փերոնների տանը Ուորեն ամուսինների կատարած ուսումնասիրությունները տեսաձայնագրվել են։ Դրանցից մի քանիսի ընթացքում տեսախցիկի ֆիքսած կադրերը իսկապես սարսափելի են։ Ուշադրություն։ Այժմ ես ձեզ կցուցադրեմ այն կադրերը, որոնք դուրս են հանվել Ուորեն ամուսինների արխիվից։ Տեսանյութում երևում է այն ամենը, ինչը ֆիքսել է Փերոնների առանձնատանը տեղադրված գաղտնի տեսախցիկը։ Այս դեպքից հետո Քերոլին Փերոնի վիճակը կտրուկ վատանում է։ Նա սկսում է տան մեջ այս ու այն կողմ շպրտվել կամ ինքն իրեն նետել, ինչի արդյունքում վնասում է ոսկորները։ Ըստ աղջկա Անդրեա Փերոնի պատմածի, մայրը գոռում էր և չէր կարողանում կառավարել ինքն իրեն, իսկ վերջում ընկել է և գլուխը հարվածել հատակին։ Այս ամենից հետո Ուորեն ամուսինները Քերոլին Փերոնի հետ անցկացնում են էքսորցիզմի սեանս։ Ամիսներ տևած հսկողության արդյունքում Քերոլինը աստիճանաբար վերադառնում է բնականոն կյանքին։ Տարիներ անց ֆինանսական ճգնաժամից դուրս գալուց հետո Փերոնները նոր տուն են գնում ԱՄՆ-ի Ջորջիա նահանգում և տեղափոխվում այնտեղ։ Իրենց երբեմնի առանձնատունը մնում է լքված։ Այնտեղ մինչև օրս էլ ոչ ոք չի ապրում։ Այլ տուն տեղափոխվելուց տարիներ անց Լորեյն Ուորենը զանգահարում է Քերոլին Փերոնին և ասում, որ Հոլիվուդը հետաքրքրված է նրանց պատմությամբ և ցանկանում է սարսափ ժանրի ֆիլմ նկարահանել։ Քերոլին Փերոնը միանգամից մերժում է Լորեյնի առաջարկը և խնդրում այդ հարցով այլևս չզանգել իրեն։ Որոշ ժամանակ անց Փերոնների աղջիկը Անդրեան գրում է «Խավարի տունը» գիրքը, որտեղ պատմում է իրենց հետ կատարվածի մասին։ Այս ամենից հետո Լորեյն Ուորենը նորից է կապ հաստատում Փերոնների հետ, այս անգամ զանգահարելով աղջկան Անդրեային։ Նա համաձայնում է էկրանավորման հանձնել իր գիրքը և իրենց պատմությունը։ Արդյունքում 2010 թվականին ռեժիսոր Ջեյմս Վանի կողմից սկսվում են «Անեծքը» ֆիլմի նկարահանումները։
Հերոնների առանձնատունը այս պահին լքված է, այնտեղ ոչ ոք բնակություն չի հաստատում։ Երբեմն տունը շատ ցածր գնով դուրս է բերվում աճուրդի, սակայն ոչ ոք այն չի գնում։ Շատ շատերը չեն հավատում այս ամենին, պնդում են, որ Փերոնները Ուորեն ամուսինների հետ միասին հորինել են այս ամենը, որպեսի հայտնություն ձեռք բերեն։ Մնացածն էլ հավատում են կատարվածին և ներկայացված փաստերին։ Թե որ կողմն է ավելի ճշմարիտ, ցավոք չեն կարող ասել։ Միայն կարող ենք փաստել մեկ բան, որ Հարիսվիլում գտնվող այդ սարսափելի առասնատանը այլևս երբեք որևէ մեկը բնակություն չի հաստատի։ Կհանդիպենք։